Բարգելյուն կնդիրներ Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայցնում ձայնագրություն ակունկ ռադիոհանդեսից Վեմ ռադիոկայանի եթերում հասմայ գուլակյանի ակուն քաղաքնակային ռադիոհանդեսն է այսօր դուք կը լսեք 700-ամյա վերլուծություններ հաղորդաշարի բարոյական ու իրավական պատասխանատվության հարցեր զրույցի երկրորդ մասը բարև ձեզ սիրելի հայանացիներ մեր ձայնասրահում է ռազմական պատմաբան ռաֆայել թադեվոսյանը Բարևձες, Պարոն Թադեոսյան։ Բարևձες։ Մեր նախորձրույցի վերջին մասում դուք հիմնականում խոսեցիք 1921 թվականի Մոսկվայի պայմանագրի մասին։ Մինչդեռ Քեմալա-Բոլշևիկյան սերախաղի դափնեպսակը Կարսի պայմանագիրներ։ Խնդրեմ այդ մասին։ Անմիջապես ասեմ, որ Կարսը տարածքային առումով, սահմանների առումով նույնությամբ կը կրկնուի Մոսկվայի պայմանագիրը։ Ընդքան հազար մի տնտեսական Դի դիվանագիտական բնույթի հարաբերությունների վերաբերող հոդվածներ, բայց թե հայ մարտուն առաջին հերթին ընդհանրապես հայ քաղաքացուն հուզում է սામանների հարցը։ Այդ սામանները նույնությամբ կրկնվում էին մարտի 16-ի պայմանագրից, դրանք ինչպես ասում են, փոխանցվեցին նույնությամբ Կարսի պայմանագիր։ Կարսի պայմանագիրը կնքվել է նույն թվականի հոկտեմբերի 13-ին այս անգամ արդեն այդ պայմանագրի տակ կար հայ պատմvirակի ստորագրությունը ինչու որովհետեւ այդ պայմանագիրը կնքվում էր մի կողմից Թուրքիայի հանրապետության կեմալական Թուրքիայի միューズ կողմից անդերկովկասյան երեք հանրապետությունների Հայաստանի Վրաստանի եւ Ադրբեջանի միջև նրանց ներկայացուցիչների ստորագրությունները կային մեր կողմից ներկայացուցիչը ահսկանած մռավյաններ Հայաստանի արտաքին գործերի ժողովրդական կոմիսարը Կարսին Նահանգը ամբողջությամբ ապանցում էր Կարսին Նահանգից մի փոքրիկ չնչին մաս Կարսի Նահանգեմ ասում Հայաստանի Հանրապետության մեջ Կարսին Նահանգ կար մարզը վերածված Նահանգի Արփա լճի Հյուսիսում Ախուրյան գետը դա ས་խմանջ է քեսից նորնա դառնում է ས་խման մինչև Արաքսի խառնորտը այնուհետև ամբողջությամբ ապանցում էր Սուրմալուն ինչպես Մոսկվայով այնպես էլ սրանով բայց առցնում է նաև նախիջևանը ընդ որում այնտեղ մի սփռնալից ծավակերպում կա մի կետ կա որ նախիջևանի միջազգային կարգավիճակը չի կարող փոխվել առանց Թուրքիայի քարտիկը իմանալու առանց Թուրքիայի համաձայնության ասա ի՞նչ է նշանակում այսինքն ադրբեջանի հանրապետություն ադրբեջաներ դառնում չի կարող երրորդ երկրի Թուրքիան է, Ադրբեջանն է երրորդն էլ հասկացում ենք մենք։ Միգուցե նաև հետագայում դա հասկացվի Իրանը միջազգային իրադարձությունը այնպես մի բարդ երևույթ է, որ կարող է Իրանյան կորցոնել առաջանալ։ Ի՞նչ կարող զիջել, ըստերպասած Ադրբեջանը եթե ուզի նայել մտա սովետական իրավակարգի տակ, հետագայում սովետական միություն որտային խսհմ նա չի կարող դասիջել, որովհետեւ Թուրքիան ասի ոչ այդ պայմանագրով քեզ է տրվել ու դու առանցմեծ չես կարող իղպայարական Հայաստանին զիջել։ Դեսեք Նախիջևան, Սուրմալու, Կարսի ամբողջ նահանգ։ Անտանապես ասեմ 25000 քառակուսի կիլոմետր։ Մեր ներկատառած կի Հայաստանի մոտ 30000-ը, 29000-ը ընդեղ 700 քանի քառակուսի կիլոմետր, 5000 քառակուսի կիլոմետրով մի քիչ փակաս։ Հայաստանի Հանրապետությունը parzapes kisvets այդ պայմանագրով եւ սա արդեն կարելի ասել ուներ շատ թե քիչ միջազգային իրավունքի ծիրումեր գտնվում, որովհետեւ այդ երկրի ներկայացուցիչը կար արդեն սա ռուս-թուրքական պայմանագիր է չէ դրանից առաջ էր՝ միուս հանցագործությունը կատարվել նույն տրամաբանության շրջանակներում զիջվել էր նաեւ Արցախը, եթե Արցախն էլ գումարենք, սա արդեն ներկա Հայաստանի Հայաստանի երրորդ հանրապետության տարածքից մեծ էր։ Նաև Ջավախ ներսիջվել։ Ջավախի մասին կներեք մի փոքր հետո։ Արցախը ուրեմն 1921 թվականի Հուլիսի 5-ի ՌԿԲԿ Կովբյուրոյի, Կովբյուրո, տեսեք կուսակցական մարմինն է, բայց Կովկասի բյուրո։ Կովկասյան բյուրոյի ուրեմն կողմից տրվել էր Ադրբեջանին այնտեղ էլ չեմ ասում ծիցաղելի, լկտի, սարսափելի հակահայ հայակորցան եւ այլն терմիններ այդ բոլորը կարելի է բայց կարևոր այնն է որ դրանով զիջում էր Արցախի ընտանը կեսը կեսից քիչն էլ լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը էր ստեղծվում հետագայում տեղի ունեցավ ուրեմն ռեֆերենդում այդ ռեֆերենդումով 23 թվականին նա ստացավ ինքնավար մարզի ստատուս ինքնավար հանրապետությունն էլ չի բայց մի այդքան տերitorիա էլ տարածքել նրանից դուրս մնաց Խանլարի շրջանկար, որտեղ մեծամասնությունը հայեր էին, Շահումյանի շրջանկար, որի ճնշող մեծամասնությունը հայեր էին։ Մի խոսքով, իրենց ով գործը կատարեցին, եթե սա իլ գումարենք, Հայաստանի կարելի ասել կեսից ավելին զիջված հակառակորդին ճշնամուն։ Ջավախը չէ, գիտեք, Ջավախը մեր որոշ պատմաբաններել եւ տեքստային մասով գրելով եւ գծելով քարտեզներում մցնում են հայաստանի գազի մեջ դա այդպես չի դեռon եր18 թվականի դեկտեմբերյան պատերազմի ժառթեց վրացական բանակը եւ յետ շփորտեց հայ վրացական սահմանագծի միայն արևելյան կեսում էին ընդանում այսինքն լորրու սահմանագծի վրա ջավախքի վրա դա չտարածվեց ինչու կարելի է է էր տարածել բայց ուժ եւ միջոցներ չկար 18 թվականի դեկտեմբերներ թուրքերը նոր-նոր հանձնել էին այդ տարածքները որպես պարտված պետություն յետ էին քաշվում նրանց յետևից կրնկակող գնում էր դрон, առաջինը նրա զորքերի ավանգարդին նման կնում էր, որբիսի տեր կողնեն իշխանություն լինի։ Այնտեղ ավերակներ են վերցնում, ի՞նչ կար։ Գյուղերը ավերված, թալանված, ժողովուրդը մορտված, գյուղ, քաղաք Աเล็กซանդրապոլ Ղարաքենիսա։ Մի խոսքով՝ տակարևոր չէ։ 18 թվականին, երբ կայունացավ հայթուրքական պատերազմը ավարտվեց, បաթումի հայտարարք պայմանագրով, այդ պայմանագրից հետո Ջավախքը մնաց Վրաստանին։ Ես նկատի ունեի, որ այլ հարց է, ազգային առումով իհարկե Ջավախքը եւ աշխարհացույցով։ Լավ ասեմ, պատմություն է, պատմությունից հետո հիմա, ինչպես մի թուրք ժորնալիստ երբ նրան ասացին, որ Անատոլիա եւ այլն տա ինչի պատմական է նայել ասեց իսկ ալթայը իսկ ուրալը իսկ իթիլը իթիլ դա турկական ծևն է ոլգայի նրանք լավ գիտեն տեղերը հրաշալի եկեք պատմություն այդպես ցեր ճամանները որտեղ կհասնեն ռուս ումեն անմիջապես մեկնաբանը այստեղ լեզուն կult տվեց իհարկե ես բոլորը կա պատմականության պատմական ճշմարտության եւ այլն բայց ես կարծում եմ որ Ջավախքին պետք չէ անրադառնալ։ Դա այն որ մենք ասում ենք ոչ թե ջավախեթի, այլ ասում ենք ջավախք, ասում ենք աշխարացույց, այսքանը երևի բավական է։ Ժամանակը կգա, մենք այդ ամենի մասին բարձրաձայն կխոսենք։ Գանկ կարսի պայմանագրին, որը կարծես թե 2009 թվականին վերակենդանանալու միտումներ ցուցաբերում, երբ որ Ասպարեզում հայ-թուրքական արձանագրությունների ստորագրման խնդիրներ։ Սա ինչ էր նշանակում։ Պարոն Թադևոսյան։ Այո։ Դրանք իրար հետ կապումն են։ Հենց սկզբից ասեմ, որ այդ արձանագրությունները երկու կողմը հավասար իրավիճակում էին։ Մի կողմը մեծ ցիրով, մեծ սпасելիքներով, մեծ հերանեկարներով ստորագրեց, մյուս կողմը հայկական կողմը։ Պարտադրված կողմի վիճակում էր, նրան պարտադրվեց on mi chap es երբ որ ես հիշում եմ այդ կադրերը թե Էդվարդ Ալբանդյանի գլխાવերևում ով էր կանգնած Խավիեր Սոլանան այնտեղ Պետկարտուղարը եւ այլոց այդը այդ, կսմթելով ահա դա գիտեք մարդկային օրենք ես պատմ եզգում ոչ որպես պատմաբան ոչ որպես գիտնական ոչ որպես քաղաքականության չաթե քիչ մի番 հասկացող մարդ ոչ որպես հայ մարդ ինձ պատմ եզգում Դրանով ըստեյցյան Երևի թուրքերը հույս ունեն, որ նաև այս հանրապետությունը հատուկ մի ակտով, հատուկ մի քաղաքական ակտով դիվանագիտական փաստաթղթով Անտունի Կարսի պայմանագրով մեզ պարտադրված սահմանները։ Գիտեք, ես դրան ենք անմեծ նշանակություն չեմ տալիս։ Ինչու՞, որովհետև ես լավ գիտեմ ինչ ասել է թուրքական կողմ, ինչ ասել է թուրքը ինչ ասել է թուրքական հանրապետություն, ընդհանրապես թուրքական պետություն։ Միշտ կարմիր թելի նման գնում է այդ պայմանագիրը կնքենք, կնքենք, կնքենք մեր, ինչպես ասում են, օձիկը ազատ ենք Ադրբեջանի այդ կնքվի եւ մենք կհայտնվենք nirvanայում։ Չէ, այդպես չի։ Բացարձակապես այդպես կարծելու համար պետք է չիմանալ հայոց պատմությունը եւ հատկապես հայ-թուրքական հարաբերությունները։ Եվ չփոդկերացնել թուրքական քաղաքականությունը։ Այո, չճանաչել թուրքին։ Կարգ։ Կոպիտի եւ կարծ։ Ինչո՞ որովհետեւ պայմանագիրը կնքելուց հետո էլ վավերացնելուց հետո էլ փոխանակելուց հետո էլ турքը մնում է турք։ Նրանք մեկ գիշերվա մեջ կհնարեն երեք արիթներ՝ պատշա, ճկիսապաճաչ եւ այլն, երեք պատճառներ եւ նրանք կխզեն այդ պայմանագիրը։ Խոսքը հայ-ադրբեջանական հաշտության պայմանագրի մասին է։ Համանա ես չգիտեմ ինչո՞վ կամսնի։ Անձնական իմ կարծիքովն կա է որ ներկա ճամանագձով պետք է ածնի, իսկ եթե որևէ բան եղավ այդ ճամանը պետք է առաջ տանել։ Ուղությունը ես հստակ ասում եմ առաջ եւ բացարձակապես ոչ մի այնտեղ փողզիչման տարբերակ։ Ինչու՞։ Խոսքը եկելն է պետք է ասպի։ Այս տարի հարյուրամյակների տարին է Սարդարապատ Բաշապարան Ղարաքիլիսա։ Երուսում մենք հաղթել ենք եւ Սիլիկիայի վերջին հրամանը Սարդարապատում։ Գիտեք ինչով իր ավարտում առաջ տի Ալեքսանդրապոլ հրամանատարանը որ ճարտելենք անցել ենք ճանապարհի կեսը 60-70 կիլոմետր դեպի ռուսաստանի համար տարածքը հայաստանի համար հսկայական մեր զորքերը մտել են շիրակ եւ տրվել ստոպ հրամանը ստոպ հրամանից հետո ստորագրվեց պայմանագիրը պատմական շատ դասեր կան բաթումի սարդարապատի հետ կապված բայց մի զերո մի զմելուկ բռնենք միակ 10-ը որ մեր ականջին ող պետք է անենք, հետեւյալն է։ Երկրորդ Պաթում չպետք է լինի եւ վերջ։ Ով ինչպես կուզենա, թող սահասկանա։ Մենք հartifactId ենք։ Մեր երկրորդ սարդարապետը՝ ի տարբերություն առաջինի, Երևանի եւ Էջմիածնի պատերի տակ չماغվեց, մաղվեց Ղարաբաղում։ Եվ մեր Ներցի կանտերնուն պես տոպտվել էին։ Այնտեղ նույնպես։ Սա ռազմական խնդիր է, այո, բայց այնու ամենայնիվ այնտեղ մենք փառավոր հաղթանակենք տարել 4400 քառակոսի կիլոմետրով ենք սկսել լղիմի տարածք ինքնավար մարզի լեռնային Ղարաբաղի հանրապետության Փարկասո վերջերս մենք ուղղեցինք այդ հայտարակությունը Արցախի հանրապետության տարածքը 12000 է 11 ու կև այլն են. սկսել ենք 4, -4 ու 4-ով ավարտել ենք 12000-ով այսպես էլ պետք է մնա իսկ եթե փոփոխվելու է անպայման պետք է աճի որովհետև կողքը մենք ունենք շահումյանի Շիրջան այնուհետև գալիս է Խանլարի շիրջանը ունենք ճարդախլուկյուղ հայ ազգի ոչ թե ադրբեջանն է հայցյան ոչ թե արցախը հայցյան կամ այս 2-3 միլիոնի 10 միլիոնի հպարտության հպարտությունը երկու մարշալներ տված հܠܐ մի հատ ռուսները մանգան իրենց քարտեզի վրա ռուսները որ ընդդեղ ունեն ոչ թե 4 կամ 5 մարշալ այլ մի քանի վագոն Երևի ցարական շամանակներից եթե մենք խաշենք ինչեվ օրերս, բայց միյուղ գտնեմ, որտեղ երկու ուղեմն մարշալ Չարդախլուն նույնպես մեր սրբության սրբոցներից մեկը նրա տարածկում է, երբ սпасում է իր ազատագրմանը, եթե 12000-ը փոխվելու է, անպայմանորեն աճելու է, անպայման է, է ալկերպասած երկրորդ բաթում չպետք է լինի։ Նորից հետ գնանք դեպի 20-ական թվականներ, Պարոն Տադևոսյան։ Երի թուրքական Երապետության պարագլուխներից Էնվեր Նոջեմալը կազմակերպելի բարեկամական հարաբերությունների մեջ էին Ձեր արդայիտությամբ նոր գիշատիչների բոլշևիկյան Ռուսաստանի հետ։ 20 թվականի օգոստոսի 24-ին ռուսները ճանաչեցին այսպես կոչված թուրքական ազգային ուխտը։ Նախ ընդդեմ հակիրճ ասել թե ի՞նչ ուխտի մասին է խոսքը և երկրորդ Ինչ էր նշանակում այդ ճանաչումը մեզ համար։ Ազգային օրդը կողմալի 28-ին հաստատվել Ստամբուլի հին պարլամենտի կողմից, որով հետև երկու турկական պետություններ իրար զուգահեռ կույցուն ունեն, մեկը սուլտանական կառավարություններ, մայրաքաղաքը Ստամբուլն էր, անդեղ կար կառավարություն։ Վարչապետ կար կարպարլամենտ, 2019 թվականի մայիսին փախավ։ Այսինքն Եկավ ստուգելու բանակի վիճակը, բայց իրականում նա փախավ Ստամբուլից, որպեսզի ազատ գործեր։ Եկավ եւ նոր parlamenti արդեն նստում էր Անկարայում։ Ինն parlamentiը ընդունեց մի փաստաթուղթ, որը կոչում էր ազգային ուխտ։ Ազգային ուխտը շատ ვითხարի նշանակություն ունի բարոյականական առումով։ Մենս է դա կրկնում է կոնկրետ դեպքում տարածքային։ Այդ տարածքի մեջ բաժնված պետությունն են։ Կարսը merzerkum։ Պատումը վրացիների ցերքում է։ Մի խոսքով Թուրքիան համարում է Պարտվա երկիր, բայց այդ ուխտով, այդ տարածքները պետք է վերագրվեն, պատկերացրեք։ Այստեղ ես չեմ հիանում թուրքերով, նրանք մեր պատմական աշնամին են, բայց ինձ զարմացնում են նրանց պետական թերատեսությունը ասում կամքի ուժը նույնիսկ իգունքի վրա անկած ճիակուն պայքարելու այդ կարողությունը սա մենք պետք է հաշվի առնենք պարտված պետություն եւ նրանք հայացները ուղղել էին դեպի կարս ու բաթում այսինքն դրանից հետո եղավ սեվեր սեվերով ով ոմանց մեծ տրում էր արեմտյան հայաստանի մի զալի մասը 1/3 Տրապիզոն, Տրապիզոնը Պոնտոսի ունակ առտակ է Էրզրում ներդրվում մի խոսքով։ Վանի նահանգի մի մասը, կարնո նահանգի մի մասը, բաղեջի նահանգի մի մասը։ Մեր հայask ուղղումը մեր դեպի արևմուտք, նրանց հայaskը դեպի արևելք։ Եվ նրանք ինչ-ինչ հաշվարկներ արել էին, որ հետագայում իրականացան եւ ճիշտ դուրս եկան։ Այն հաշվարկը, որ անտанտ դուք հախտեցիկ, լավ, Ռուսաստանը վերացավ, չէ՞ չի վերացել ռուսաստանը ցարականից երագրույնից վերացվել է կարմիր ռուսաստանի նույնն է նույն վտանգավոր ռուսաստանն է ով պետք է կանգնի նրա դեմ մորտապաշտ ֆրանսիան ուրիշի ցերքերով միշտ դարեր շարունակ մարտընչած անգլիան չէ մենք էլի դիմելու եք մեզ հետեւաբար Մենք պետք է ցարայենք, իսկ մեր ցարայության դիմաց մենք warz են պահանջում, այդ warzը պետք է լինի ոչ միայն արեմցյան Հայաստանը, Հայաստան, որ հիմա մեր зерքերում է, այլ նաև մի փոքրել այդ Հայաստան հանրապետություն կոչված նորելուկ պետությունից վրացիներից պետք է լինի, սա հաշվարկած է, գիտեք, ոչ թե թուրքական ցնորամատություն եւ այլն։ Հետագայում միջազգային քաղաքականությունը ընդצאպ այդ հունով, որ շատերը նույնիսկ մեր պատմաբանները չեն հասկանում, թե 20 թվականի օգոստոսին ինչու՞ քվեթ՝ մի ցերկով կանկումային պայմանագրի ու մի ցերկով Հայաստանին հրում էին քեմալական Թուրքիայի երախը։ Իմիջայինից շատ ու շատ նման են այս առումով Թուրքիայաստանի մասին Տեգրետը 17 թվական դեկտեմբերի 29-ը եւ Սեվրի պայմանագիր։ Երկուսով էլ մեզ թղթի վրա ասում են վերցրեք ձեր հայրենիքը։ Ռազմական ոչ մի աջակցություն մենք ձեզ ցույց չենք տա։ Մի դեպքում մենք դա վերցնելու են Օսմանյան կայսրությունից, Սեվրի դեպքում բخلելու են Քեմալական Թուրքիայից։ Միայն պետք չի խորտան Ռուսաստան եւ այլն հավասարապես այդ պատասխանատվության Բարոյական եւ իրավական անտանտի բոլոր nahmքին երկրներն են կրում, սկսած Մեծ Բրիտանիայից վերջածած Ֆրանսիայով։ Պրոթադեոսյան, խոսում եք այդ երկրների ղերտերությունների բարոյական եւ իրավական պատասխանատվության մասին։ 20-ական թվականների սկզբին Պոլժեյում Սարսափելի Սովի ամիստերին Ռուսաստանը առրելի ֆինանսական օգնություն էր ցուսաբերում Թուրքիային, սա պատմության մեջ երբևէ չլսված բան է։ Ինչ բարոյական եւ իրավական նորմի մասին կարելի է խոսել։ Համաձայնը, բոլշևիկները արել են բաներ, որ այո, պատմության մեջ իրենց մուտքը համաշխարային քաղաքականություն, դիվանագիտություն եւ այլն բոլոր բնագավառներում եղավ շրջնդալից եւ արյան կետեր հոսեցին, ծովեր կարելի ասել, ընդ որում ոչ միայն հակառակորդի սեփական ժողովրդի։ Այստեղից էլ պետք է սկսել նրանց ազգային լինելու հանգամանքը բոլշևիզմը արդյոք ռուս ժողովրդի ազգային շահերի ծերփխում արդյոք ոմանք միշտ ներկա բոլշևիկները ռուս կոմունիստները անընդհատ այսպես աթոմային ռոմբ կոսմոս Աnder danker եւ այլն դրան միշտ կարելի է իհարկե շատ քիչ են հակաճարողները ցավոքserde պետք է նրանց ասել որ հարգելիներս այդ ամենից ռուսաստանը ժամանակին ունեցել է եւ մի գուցե դեմոկրատական ռուսաստանի ոչ բոլշևիկյան ավելի շուտ թռչեին կոսմոս Ավելի առաջ ընկնելին ամերիկացիների ծեավ այն են ցեզինք ուի են, թվում որ ռազմական կերտերությունը ռուսաստանը պետք է խիղճ մնար եւ դուք բոլշևիկներ դեք որ եկաք եւ հայտնաբերեցիք ի վերջո այդ բոլշևիկյան ռուսաստանը ստեղծած այդ բանակը հին բանակներ նրա ջրիտակեր բարձապես գրանիցա հինկերը չեն ելել այլ նույն մարշալ Ժուկովը ցարական բանակի սպայ եղել ռուսիլո ռուսիլովյան ճեղքում տրոցկու հանջարին ինչու՞ մեր կայանում Trotsky-ն παϊկարում էր մի պետության տես, որի բանակը օկտագործեց հենց ինքդ տեմ։ Նա 30000 սպաներ ներգրավեց նախին ռուսական կադրային բանակից, կադրային սպաներ ներգրավեց, որ այդagam Ստալինը բոլորին կնդակահարել տուեց։ Այդպե՞ս է ստեղծվել, թե չէ՞ ինչ, բանակը դավորակ է, միայն խանակ չէ։ Իսկ այդ վորակը վերցրեց ին ցարական ռուսաստանից այո բոլշևիկների ցինիզմը հասնել նրան, որ նրանք կարող էին բրկել մեծ թվում ռուս մարդկանց, ռուս գեղջուկների, ռուս յուղը բրկել ովոլժեն, 21 թվականին միլիոնավոր մարդիկ սովվից մահացան, եւ սա ոչ միայն բնության, բնությունը, բնություն, բայց այն ամիսներին, երբ կոտորածներ կնում սովիետիֆիկ կոգմից այդ ամիսներին 10 միլիոն ռուսական ռուբլի ոսկով Բոլշևիկները փոխանցում էին կեմալականներին ելնելով ռազմականը, որը դարձալ փող էր։ Ինքնորումներից եկ ես ձեզ ընդհանրեմ, պարոն Տատեվոսյան, Ջեմալի մահապաժից հետո նրանտանիքին նույնպես նրա կնոջ հասելով մի բarq ռուսական ոսկի են ուղարկել դրաններ։ Այո, սա ռուսական բոլշևիզմի, ռուս կոմունիստների հատուկ շեշտումն է ռուս կոմունիստների, որովհետև դրանցից նաև Եվրոպայում կային բայց նրանց կողմից ազգային շահերի նման votes-ն հարում, նման խելացնորություն, ես չեմ տեսել։ Ես այդ շարժման մասին բավական լավ պատկերացում ունեմ, ոչ թե լավ կարծիք կներեք, լավ պատկերացում։ Իտալացի կոմունիստներ կան, ֆրանսիացի կոմունիստներ կան, գերմանացի կոմունիստներ կան, բայց որ ցեփական ժողովրդի միլիոնավոր մարդկանց voskornneri վրայով օկնություն ցույց տալ մի երկրի, որը քո տարավոր ճշմամին է եւ որի միջոցով իբր ուզում է փողություն արտահանել եւ պատասխանել, գիտեք, թուրքերին ինչով երախտագիտություն եղան, 10 միլիոն ռուսկի հսկայական տասնյակ հազարավոր հրաչականներ կնդացիններ հրետանի եւ նաեւ ռուսական ռազմական миսիան անկարայում ռուս հերի ջրի միջով անցած կադրային սփաներ, որոնք հետագայում օգնեցին, որբիսի կեմալական բանակը ճարտի քուններին 30 տոննա եգիպտացոլոնով քես վագոն չկա պարզապես Այդ չմարտության ցայննել չկա, բայց էստեղ էլի մեզ եմ մեղադրում, գիտեք, ամեն ինչը ես սկսում եմ ինձանից, մեզ ասելով հայկական կողմից։ Ոայ, պայքար է գնում բոլշևիկների, կոմունիստական կուսակցություն կամ միուս-միուս այ, Ժիրինովսկին ամենաբարձրացային, ամենաբարձր խոսողներ կոմունիստների ղեկավարը, որ 5 միլիարդ ռուբլին դուտակցրել է Սարտասամանյան բանկերում, ճիշտ է, նա ինչ-ինչ ինչ էս ֆեստիվանական տերմիններով լողոզեց անցավ, բայց Ժիրինովսկին марտիկը դրուք Ժիրինովսկու պերանը դնեն նաև այն խոսքերը որ բոլշևիկներ դուք այն մարտիկ եք որ միլիոնավոր ռուս մուշիկների ոսկորների վրայով ձերք մեկնեցիք Թուրքիային Գիտեք իսկ այդ Թուրքիայի ձերք մեկնողների քանի տոկոսն էր ռուս Հարց Չնչին տոկոսը Քարբիլոյի գազի վերաբերյալ կա հատուկ փաստաթուղթ է ազգային ինչ պատկանելություն այնտեղ ես չեմ ուզում այդ ազգի ինչ որտեղ երևի ռեկլամ լինի բայց այնտեղ ճնճինքանակությամբ հայրեր կային մի հատ վրացի կարտա իոսիփ ստալիններ ենել աստված գիտի վրացիեր թե ինչ որ խառնածին այնտեղ միազգություներ ոչինչ ասենք հрьяներն էին բայց ես քրեական հետ կսիոնիզմի հետ կչեմ ուզում ինչու որովհետև այնու ամենայնիվ կա նաև ավելի ցածր օղակ միջին օղակ եւ ստորին օղակ աջորդութը ընդունեցին այնու ամենայնիվ он ту не 10 լեծเว 10 ականջները կախեցին <դդդ> եւ յոթանասուն տարի հանդուրժեցին այդ լույսը բայց հետագայում փարքածцо այ հասանք պատմաբան իգոլկինին որ 90-ական թվականներին ռուսական at magidakan mitks gses kentanytsyan nshanner tsuystal vor miayn tsapaharelach'i urra gorralach'i kurtsktetselach' khaghbiloi leninyan gortsin mis patrast etpes chi na verlutseler ayes sadkapes moskvai karsi paimana grel ev gtel vor dran voch miayn hayavnas hayakorzanen tamikom russmart'e ima mi kich' k' korektsi mes dranq naev ahavor mets harvatsayin russastani azgayin shaherin Այսպեթե մեր կողմից հայկական կողմից հայկական կողմը ես մի միավոր եմ վերցնում, բայց եթե պետությունը չի անում ինչ-ինչ հանգամանքներից, -ինչ հա, հապկի անդամ ենք եւ այլն, հասկացանք այդ բոլորը։ Այդ դերակատարությունը կարելի է զիջել հասարակական կազմակերպություններին։ Կլոր սեղաններ կարելի է չդանել, որը չի արվում։ Ում մեղadırենք սա համար։ Արեմոտքին Ռուսաստանի մեզանից է գալիս։ Մենք պետք է կատարենք, ով պետք է այդ աշխատանքը կատարի, որ ռուսական քաղաքական միտքը արտնացնենք։ Պուտինն է օգտագործեց այդ ֆորփոստը։ Ռազմական տերմինը Հռեաները իրենք են ասում որ մենք արեմուտքի ֆորպոստ են ենք։ Դե այտեղ ընդհանրապես ոչինչ չկա։ Դա 15 տարեկան օրյօք որ չէ որ ամեն մի բարի չգիտեմ ես լինեն են լինեն եւ վիլավոլվացիա պոզա ունեն։ Ինչ է ուժեղ ֆորպոստը, ամեն մեկը մյուսի ֆորպոստն է։ Ռուսաստանի համար հարավային ֆորպոստը Չինաստանն է, Չինաստանի համար հյուսիսային ֆորպոստը Ռուսաստանն է։ Հասկանալի է։ Մենք պետք է դեռ տենք աջակցենք այհիմա այդ բոլոր պատմական փաստերը պետք է դա նրանց ովքեր ուզում են խփել բոլշևիկներին այս ፕրեզիդենտական ընտրություններին ինձ համար լրիվ 1 է թե ով կդառնա ռուսաստանի ፕրեզիդենտ բայց որཔես միջոց դրա միջոցով մեր շահերը բարձրացնելու հրաշալի առիթ է ներկայացել որը մենք չենք օգտագործում պարոն Թադեոսյան մենք գիտենք որ ռուսաստանը իթիվս աշխարի շատ այլ երկրների պետականորեն Ջոնա Չես հայոց ցեղասպանությունը եւ ëntորում պետդոմայի ընդունած որոշման մեջ շատ հստակ նշված է արևմտյան Հայաստան արտահայտությունը դա ամենը թղթի վրա ստորագրված մի փաստաթուղթ է նա ճանաչեց հետո ոչ մի խոս նրա բարոյական եւ իրավական պատասխանատվության մասին ինչպես է դառնելու ինչ պետք է անի այսօր ռուսաստանի դաշնությունը հայոց ցեղասպանության հետևանքները վերاسնելու համար եւ իր մեղքը մի քիչ մակրագրցնելու համար այդ հարցում հետո կար լրություն հետո մի փոքրիկ փաստաթուղթ կծայցինք մենք ուրախացանք աշխարհում 1 եղանք եւ վերջ ինչպես ժամանակին աշխարհում 1 եղանք турքահայաստանի մասին դեկրետով ինչպես աշխարհում 1 եղանք այն ստորագրած եւ հայ վերջին անգրագետ այսպես ռանչպարով սեվրով ավետիս ահարոնյաններ ստորագրողը հիմա այլ հիացել ենք իհարկե փարկաստոյիացողների թիվը կնալով կրճատվում է այդ որտեվ դիտակցումն այդ այո օրենք էլ չի դա հայտարարությունը ընդամենը կա օրենք որի ստատուսը բարձր է եւ կա հայտարարություն որը իրավական առումով ոչինչ չի ապարտավելցնում եւ կոպիտ ասած ոչինչ չարդժ այդ հայտարարությունը օրենքն այն ֆրանսիան է առայժմ ընդունել օրենքը օրենք է որը պետք է իրականացվի իրականացվես լավ չիրականացվես նրանք ովքեл տեմեն Եվաիլն նրանց պետք է հարցնել թե ինչպես սա օրենք է օրենքին են ենթարկվել է պետ ռուսների կողմից դա հայտարարություն է որը իսի ավելի լավ ģերեվա դրագին է ես դա կհամեմատեի բունդեստագի հետ ընդունված ցեղասպանության դարձան մեկ այլ բանաձևի հետ այնտեղի տարբերություն գերմանական տարբերակում խոսում է գերմանիայի մերսակցության մասին մերսակցության մասին Չնայած Գերմանացիները դարձյալ այդ ստորջրյա աշատ վտանգավոր խոթը նրանք կարողացան ինչոր կերպ որ էստեղել մեր լոբբի կամ պետական ապարատի, որ Գերմանիան հավասարապես մեծագից է։ Ինչու հավասարապես, չէ՞ որ турկական տարածքում է եղել турկական պետության կազմից, турկիենի ճերիների, բայց nach germanatispaner են մասնակցել եւ germanatis zimbornner երկրորդ ամենակարևորը germanian բարոյական քաղաքական եւ գլխավորը ռազմանյութական ռազմատեխնիկական այնպիսի մի քիկունքեր գրանիտե շայռի նման մեկ շապատ ընթադրվեր եspes կոնկրետանան կավելի ապրիլ ամիսն է սկսվել են ուրեմն ճարտերը եւ այնտեղ կայսերը եւ կանսլերը տեղյակ են ինչ է կատարվում Թուրքիայում իսկ գերմանացիները հրաշալի այստեղ որբանոցներ ունեին դբրոսներ ունեին միսիաներ ունեին հազարumi ու մի աճկո հաշք ունեին շահշված իրենց ռազմական սանդերսի ուրեմն առակելությունը այնտեղ Թուրքիային կարգիկը հlavirային է, եսպես-եսպես, չհասկանալու դեպքում, շարունակելու դեպքում։ Մենք դա դաթարեցնում ենք եւ իրոք մեկ շապաթով դաթարեցում էր Բերլին-Բաղդադ, Բերլին-Ստամբուլ, իսկ որով գիշեր ցերեք գերմանական տեխնիկա, գերմանական զինամթերք ամեն ինչ գնում էր դեպի Թուրքիա։ Այի տեսնեմ թուրքերը կշարունակեին ոչ մի դեպքում։ Իս դա չեղավ, գլխավորը չեղավ եւ հիմա 100 տարի անց գերմանացիները ընդունում են, որ իրենց ագսակցությունը կա այստեղ, ça շատ կարևոր է։ Ռուսական փաստաթղթում դեմոկրատական Ռուսաստանի պետդումայի կոգմից ընդունված փաստաթղթում նման գաղափար նման տողեր չկան բացարձակապես։ Նրանք թուրքական կոգմին են, կոչանում առրելացվել ընդունել պատմությունը եւ այլն, բայց եթե դա շատ թե քիչ քելացի քելամիտ քելկը գլխին պետությունը իրեն հարգող քաղաքագետ համաշխարհային հանրության անդամ։ Պետք է մի թեթև հայացք դնել, որ այնտեղ կա 1917 թվական, 17-18 թվականներ, 1920-21 թվականներ կան, կամ Մոսկվա, կա Կարս, կա Պրեստլիտոսկ, կա Թուրքիա Հայաստանի մասին դեկրետ մի փոքր ձեր մեխսակցությանը անդրադառնալ եք որ ցարական ռուսաստանը եւ նրան փոխարինած խորհրդային ռուսաստանը եւս իրենց մասնակցությունը ունեցել են այդ սեգորցին եւ դեմոկրատական ռուսաստանը որպես ժողանգորդ իրավահաջորդ կանի ամեն ինչ իր ինչպես ասում են միջոցներով որպիսի մեղմացնի հետեւանքները այսսա կլիներ հայտարարություն չտեսել օրինք չեր լինի այսա չկա եւ այս չլինելը ես չեմ կարծում որպես ռուսների տագիտության կարող էր լինել ինչու՞ չէ գրագետ ամեն ինչը ունեն բարձապես ռուսները եւս մեկ անգամ խապեցին մեզ համաշխարային հանրությանը եւ երեւի նաեւ իրենց հիմա էլ են խապում իրենց են խապում ตุրքիայի այդ սիրա խաղը երբ հայտարարվեց շատ բարձրաստիճան պաշտոնյայի կողմից որ թուրքական բանակ այդտեղ գործ ունի, ፕրեզիդենտը չկա, թուրքական պետությունը չկա այդ ռուսական երկու բազաների վրա այոթային հարձակման դեպքում թուրքական պետությունը այդտեղ ներկայ է երկու ոտքով։ Ինչպես դա թուրքական տարածքից մեկակ չհարձակվել։ Թուրքերը ունեն նաև հակաօդային պաշտպանություն։ Ռուսները էդ ինչպես է դուք ունեք, նրանք չունեն։ Օտում հայտնում են օբյեկտներ եւ նրանց ս viewBox-ը թե դրանք որտեղից են մի ամբողջ էսկադրիլա եւ թուրքերը մեղավոր չէ։ Գիտեք կարելի է աղքատ լինել։ Կներեք էս այդ արտահայտանից աղքատ, աղքատ, քիտը ծրփիր, ելի աղքատ։ Ես գիտեմ որ դոլարի մեծ կարիք ունեն, բայց ոչ ազգային արժանապատվության նվաստացման ճանապարով, որ մի երկու քոսոտ դոլար ներտը ռուսներին եւ նրանք աչկերը փակեն թուրքերին առաջ չէ իրականությունը կբացի այդ աչկերը շատ հեռու չի նրանք իր արտայm կկանգնեն կկ հիմա էլ իհարկե ուսուսի իրար կողքի կանգնած չեն պարզապես մի փոքրիկ էսպես ռասաժ նրանք եթե այդքան հեշտությամբ նատո ամերիկա այդ հավերժական բարեկամությունը մի կողմ դրեցին եւ երկացան նոտաներով սկսեցին խոսել ամերիկայի եւ նատոյի հետ բայց ռուսներ ձեզ հետ ինչպես կխոսեն Եթե բահ գա։ Պարոն Ծատեվոսյան, եւ գուցե թե այս ցավալուն զրույցի վերջին հարցը։ Որքանով են հայոց ցեղասպանությունը դատապարտած պետությունները այդ թվում նաեւ Ռուսաստանը առերեսվում սեփական պատմությունների հետ։ Ինչ բարոյական եւ իրավական նորմի մասին է խոսքը։ Կա՞ կամ այդպիսի։ Ցավակցորդի չկան։ եւ այդ չլինելու մեջ ես մեղադրում եմ ոչ միայն նրանց, այլ նաեւ մեզ։ Մեր կորմիս կարող ենք մենք աննդ թիշեցումներ կատարել։ Բոլոր առումներով, եւ դիվանագիտական, եւ քլոր սեղանների, բոլոր առումներով։ Այս է հիշում եմ, երբ 1939 թվականի օգոստոսի 23-ի այդ Ռիբենտրոպ-Մոլոտով պակտի վймаնագիրի չհարցակման։ Գիտեք, մեր Բալթյան երկրները ինչով նշեցին։ Նրանք նշեցին, նշեցին հետեւյալ կերպ։ Հարյուրավոր կիլոմետրեր ցերցերկի թված երեք ժողովուրդները բողոք ենսպես պատ ոչինչ չեն վանկարկում ոչինչ ոցի չեն նկարվել եւ ամիսներ շարունակ հիմա էլ կա դեր ժողովրդի կանքի դարձեորման լուր կանգնել էին նրանք բայց այդ լրությունը ու այդ ահռելի պատը ոցի չէ պինդաթերը թրճում նկարում է 10 կիլոմետր 50 100 կիլոմետր շխտան այդ անվերջանալի է որ մենք դեմ ենք չենք մոռացել։ Այ մենք կարող ենք նման որևէ իհարկե գլոր սեղաններ պետք են որ չենք անում։ Նրանք երեք գլոր սեղաններ ունեն, հայեր կան այդտեղ մասնակցող, բայց ցavոկ սրտի այդ հարցերը չեն բարձացվում։ Գիտեք, եթե մեր գործիչներից մեկը այն ամեն այնի մի փոքրիկ խիզախություն ունենար, շատ փոքրիկ խիզախություն, երբ Ռագոզինը ասեց բիզնեսը, եթե բիզնես, կարոյդիա պատերազմ երբ մենք դիմեցինք թե ինչպես, հապգի անտամց ռազմական տաշնակիցն է, տնտեսական չի, քաղաքական չի, ռազմական։ Ռազմական տաշնակցի թշնամուն, որի դեմ 250 կիլոմետրանոց ռազմաճակատով խրամատներ ռազմական տեխնիկայի վերջին մոդելներով եւ այլն ու հակառակորդան ընդդատ զինվում ու զինվում է այդ զինողներից գլխավորներից megenl դու կեք ու դու քենց էնպես են ասում եք էտը բիզնես լավ հասկացանք այնտեղ մեկը լիներ ասեր բայց ռուսներ ինչու եք դուք ուզվում երբ ուկրաինական կողմին ամերիկացիները ուզում են հակատանկային զենք վաճառել parzapes միասնեն վերջին տերմինը ռագոզինը ինչ է ասել հայերի հանդեպ Այո, նո, ես ասում եմ դες, այդը բիզնես, փող են աշխատում։ Ջևելինները հենց այնպես չեն տրվում, ջևելինների դիմաց ուկրաինացիները վճարում են։ Վերջ։ Այստեղ կուզեք ինչպես ասում են, նեղացեք, ինչպես կուզեք շատ նեղացեք, բայց դա բիզնես է, քաղաքականությունն է, է, դա տնտեսությունն է, տնտեսությունը դա քաղաքականությունն է, բայց ցավոք սա համառուսական եթերում չի նշվել։ Մենք մեր ཐավայի մեջ նեղացանք, այսպես լացակումած ինչպես, ինչպես եւ այլն։ Մեր դաշնակիցն է՝ մենք Ռուսաստանի ֆորփոստ ենք, բայց այդպես էլ դա մնաց։ Այս սաբարոյական կողմը։ Իրավական առումով նրանք դարձալ ոչ մի քայլ չեն ծեռնարկի, ինչուք քանի դեռ մենք պետք է սկսենք ի միջայլոց Հայաները ոչինչից նրանք պետություն ստեղծեցին, ինչու քաղաքական ակցիաներ, ակտերին շատ ակտիվ աշխատում էին, շատ ակտիվ։ Որովհետեւ գործում էր քաղաքական միտքը, մի բան, որ մենք ճունենք։ Ես չգիտեմ արդեն 4-րդ անգամ ինձ եթերից ասում եմ։ Քաղաքական միտք ասելով, գիտեք, ավելի կոնկրետացնենք այդ Եզրույթի բարակապակցությունը, հայացակետ այս հայացկետ պետք է լինի, որ այդ հայացկետից նաև մնացած բոլորը։ Ստրատեգիական այդ հայացկետից իչենք ոչ թե տակտիկական ամենափոքրի առաջնային հայլերը։ Որտե՞ղ էք դրան հասնելու համար, ուրեմն պետք է սկսենք ազգային ծրագրից, որը չունենք այդ ազգային ծրագիր եւ ազգային ղաղապարախոսություն հիմա հատկապես իմ գոլեգա պատմաբաններն են շատ ոգեշնչված դրանով, այդքան էլ ես ոգեավորված չեմ, ինչու որովհետեւ ես մի բանկի դեմ։ Ազգային ղաղապարախոսությունը, որ չկա 90-94 թվականին, մենք ադրբեջանի հրաշալի դրեցինք թիակների վրա։ Առանց այդ ազգային ղաղապարախոսություն կոչվածի Ասցային քաղաքապարախությունը չկար, բայց Հայաստանը փայլուն հաղթանակ տարավ։ Այլ բան, որը ե<li>կարող էինք առաջ գնալ, կրկնում եմ, մենք երբ պատկեցինք լղիմի տարածքը, մի լավ տրոլեցինք նրանց քիտը, բայց հետագայում նրանք հասկացան, որ հայերը իրենց հաղթածի նման չեն paum։ Սկսեցին լկտիանալ, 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 եւ մի օրэл որոշեցին առաջ գալ։ Դա նրանց համար սովորական է, որովհետեւ քարոշճական ճակատում որպես կանոն մենք սիրում ենք պարտվել քարոշական քաղաքական, այո, մշակութային, մենք անելիկներ շատ ունենք, շատ-շատ, ոչ միայն պետական եւ ոչ այնքան պետական, այլ սա առաջին հերթին հասարակական հանրային մակարդակով ունենք բայց գործի չավս սա, ած դայներ քաղաքականը կարևոր է, բայց մեր բլոգերների կողմից երբես տեսնում եմ ռուսների կողմից, ինչ չի գրվում ինտերնետում եւ այլն ու հաղորդում է ուղիղ յետելում անմիջապես այդ 60 րոպեի ընթացքում մյուսը ժամանակը ցույց կտա բրեմիա покажут ըտ բար զապեսի անում եմ։ Հիմարություններ էլ կան այնտեղ, բայց կան նաեւ շատ խորը վերլուծական մտքեր։ Մեր մոտ մեր բլոգերները զբաղված են բացարձակապես դեղին մեծ հոգստի ներկնաշորի լվացկով հայաստանի ներքաղաղական արտաքին քաղաքական որևէ բան ես այնտեղ չեմ տեսնում իրավական առումով ռուսները չեն գնա դրան նախ այն առումով որ մենք չենք դրթում մենք պետք է հręնենք այդ սայլը զրոյական կետից մերյալ կետի չառջենք բայց նաև իրենց այդ իրադրությունը երբ գալիս է դրանք կայլեր չեն ձեռնարկում մենք պետք է հաշտվենք այդ մտքի այդ որ մեր շահերը որ մեզ համար 100% են դրանց համար գուցե 1 2 3%-անոց են շատ փոքր են պետք է հաշտվենք այդ մտքի այդ բայց պետք է վճռական ողերին շատ վճռական ողերին երբ մեր ժողովուրարըվել կամ շատ է թեժանում ամեն ինչ եւ այլն մենք մեր խաղը խաղանք անմիջապես ակնթարթորեն ամերիկացիների կողքին լինենք ռուսների կողքին ֆրանսիացիների թուրքերի կողքին Քրդերի այտեսնում եք ժամանակին այսպես իգիլի իգիլ ասում են իգիլը չէ կազմակերպել yezdineri ճարտը քրդերն էին կազմակերպել Անդեր քրդերի տարածքներ, իրեն զինվա ճոկատներն են։ Այ հիմա այն ժամանակ երեզիները այդքան բարձազան չէին ասում մոդայի գեր։ Այդտու իսլամական պետությանը հայհոյելը, բայց հետո դուրս եկա որ հիմա այդ քշված երեզիներին ի՞նչ են թողնում վերադառնալու, ովքեր չեն թողնում քրդերը ի՞նչ են թողնում։ Ոայբենք չեն կարողանում այս կարևորագույն ողերը, շատ կարևորագույն ողերը թուրք քրդական այդ երբ սկսվեց հակամարտությունը բավական թեժ կետի հասավ մենք պետք է կարողանանք օկտագորցել շատ խելացի կերպով մենք տեսնենք հետագա իրադարձությունները ինչպես ասեմ մենք անսովորակի կերպով ներգրավված ենք չե դրա մեջ եթե կա հայքուրդ հայ քրդի հայ կողքին նաև ճիշտ է ֆիզիկապես այնտեղ չկանք բայց քաղաքական առումով մենք այնտեղ պետք է լինենք եւ կարողանանք մեր խաղը տանել որը մենք չկարողացանք տանել Բարոնտադեվյան, շնորհակալություն այս հետաքրքիր եւ ուսուցողական զրույցի համար եւ ավարտելով այն ուզում եմ կրկնել Գարեգին Նժդեհի այն արտահայտությունը, որը ես արեցի մեր զրույցի սկզբում՝ առաջին մասում։ Ուժն է ցնում իրավունք։ Ինչ բարոյական եւ իրավական նորմի մասին կարող է խոսք լինել։ Լիովին համաձայն եմ։ Երևի մի քիչ խստտանանք, Չնայած Նժդեհին սրփա գրելը ենք անել, դից չի։ Birtoje vor bis im Artik haskanan uje mi gutsem mtki u shaskanan Patmagita kan mtki u shaskanan yev aylan birtoje Hamazene Sirili harnakitsner het 100-amya verlututyuner sharkits duk lesecik barouakan u iravakan patasxanatsutyun hartser zruitsa mer zenasrahumer razmakan patmaban Rafail Tadevosyan mes karli lesel nayev artsants yev Վեմ ռադիոկայանի էլեկտրոնային կայքը՝ մեր հասցեն է w.vm.am։ Բարգելյում քնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացնենք ծայնագրություն ակունք ռադիոհանդեսից։ Հեղինակ՝ Հասմիկ Գոլակյան։